Հարգելի գործընկերներ, այսօր սկսում ենք մի շատ լավ գործ, ես կասեի առաքելություն, որը միտված է լինելու մեր հայրենիքի զարգացմանը, մեր հայրենիքիում տարբեր ծրագրերի իրականացմանը և այն կազմը հոգաբարձուների խորհրդի, որը ձևավորվել է, համոզված եմ ձեր պրոֆեսիոնալիզմը, ձեր, ես շատ կարևորում եմ մարդկային հատկանիշները, միայն ծառայելու են լավ գործեր իրականացնելու համար, ի նպաստ մեր հայրենիքի, ի բարություն մեր ժողովրդի։